aferin. Terörist! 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 La Turquie, terroriste! Erdoğan! Erdoğan! Artık! Hayastan! Arka tanıması ya. Arka biz Armenya! Arka biz Armenya!
Սիրելի ժողովուրդ, պիտի խնդրեմ, բոլորս մասկ եթե կարելի է մաս տնենք, ուրեմն պիտի խնդրեմ աչ և կաղ կողմի մեր հայրենագիցներին, եթե կարողանամ մի քիչ դեպի այս կողմը կան, թե առաջանան, խնդրում եմ։ Ժողովուրդ, ստեղից են նկարելու, աչ սաղ կողմի վրա մարդկանց չենք տերում, խնդրում եմ, անցենք, առաջանան։ Չէ, ախպերելու ստե լրված ենք։ Oşkar Aliyev! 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 Ժողովուրդ, խնդրում ենք, չի կարելի խանութների դիմաց փակելը, խնդրում ենք սիրելի ժողովուրդ։ Մենք քաղաքավար ժողովուրդ ենք, խնդրում ենք։ Ayo, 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 ayo! Aliyev! Oşkar! Aliyev! Oşkar! Aliyev! Oşkar! Dur! Artık! Hayastan! Dur! Artık! Hayastan! Dur! Artık! Hayastan! Ben iyiyim. Ben iyiyim. Hayastan! Dur! Artık! Hayastan! Սիրելի բարեկամներ, խնդրում ենք, որ մի քիչ հետևի գնացողները հետ գնան, որովհետև դեռ ամեն տեղերից գալիս են տեղը քիչ է։ Մի քիչ կամաց հետ գնացեք, բոլորդ կհետևեք։ Մանավանդ երկու կողմերը ազատ թողեք, վերապահության համար, խնդրում եմ։ Հետևից մի քիչ հետ գնացեք և երկու կողմերից էլ։ Տակավին գալիս են մեր ժողովուրդը և միասին այսօր խաղաղության մանրակությամբ պետք է մեր ասելիքներ ասել, մեր ձայնում։ Echtkie.com. Waar ben ik? Ah? De lauwe, dat zijn. Ja. Afdanig! Afdanig!
Dan şöyle bunu Live, Mek vargam akbar live, TV, live TV. Akbar live TV, merobutun. Akbar, merobutun live TV. Oraya mı? Akbar, merobutun live TV. Kuyuruz, live TV, merobutun. Ha, evet, söz. Erdogan is terrorist! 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 Սիրելի բարեկամներ, մի խնդրեմ, եթե դուք ձեր մեքենաները հեռու չեն եւ ժիլետները ունեք, խնդրում ենք ձեր ժիլետները, եթե հեռու չեք, բերեք այստեղ մեզ հանձնեք կազմակերպիչներին։ Հատկապես կազմակերպիչներ, եթե ձեր ժիլետները մոռացել եք մեքենայի մեջ, ապահովության։ Խնդրում եմ, եթե հեռու չէ, մեզ բերեք ներկայացնեք։ Շնորհակալություն ձեր ազնիվ մասնակցության համար, ողջ մնացեք բարձր տրամադրությամբ, կեցե Եվրոպայի հայությունը։ Խնդրում ենք աջ և ձախ կողմերի միջանցքներին կամ տրոտուար, ինչպես ենք ասում, մոռացել եմ այլ։ Եզրերին խնդրում եմ ետև գնաք և բացեք, շատ շնորհակալություն։ Մայթերին, այո, մայթերին, շատ շնորհակալություն, մի քիչ ետ գնացեք։ Բրավո, հպարտ ենք ձեզանով, հպարտ քաղաքացիներ։
ապահովության խնդրանքով մայթերին եղողները խնդրում ենք ետ գնաք, մայթերը պետք է ազատ մնան մեր ապահովության համար։ Շնորհակալություն ձեր հասկացողության եւ ազնիվ համագործակցության համար։ Կեցե խաղաղասեր եւ կարգապահ մեր ժողովուրդը։ Armenia! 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 Սիրելի ժողովուրդ, ոստիկանությունից հետո սկսենք, եթե այս կողմի ժողովուրդը առաջ չգնաց, խնդրում եմ, առաջացեք։ Մեր ապահովության համար է, խնդրում ենք աջ եւ ձախ կողմի, բեմի կողքի, հրապարակի կողքի բոլոր ժողովուրդը ետ գնանք։ Այստեղ այսօր եկել ենք լսելու եւ խոսելու։ Հերվից կամ մոտիկից մենք միասին ենք, խնդրում եմ մայթերի վրայի երկու կողմից ետ գնացեք եւ բաց թողեք։ Մեր ապահովության համար է։ Շնորհակալություն բոլորիդ։ Սիրելի բարեկամներ, մայթերը ազատեցեք, ոստիկանությունը պահանջում է, հետ գնացեք, խնդրում ենք։ Աջ եւ ձախ կողմի մայթերը ազատ արձակեք, մեր ապահովության համար է։ Ոստիկանությունը նույնիսկ ետևի փողոցը կարող է փակել, եթե անհրաժեշտ է։ Ետ գնացեք, խնդրում եմ։ Եթե մենք ուզում ենք, որ այս ցույցը անցնի նորմալ ու մինիսան մեզ չխանգարի, որ մենք անվտանգության պայաճառով կանգնացնենք, դադարեցնենք մեր ցույցը, շատ եմ խնդրում բոլորին, մաստաները հագած, ոչ մի պրովոկացիա, ձախից ու աջ կողմից դատարկեք անցումները, թե չէ չեն թողնի շարունակենք, ամեն տակ կանգնացնենք, եղավ? Շնորհակալություն։ Հետո մնաց։ Դեմ սա։
Heiko ist persönlich, Heiko ist Manegamne, dear friends, chers amis, nous avons le plaisir d'ouvrir cette manifestation. Nous avons le plaisir d'ouvrir cette manifestation avec deux parlementaires qui seront dans 20 minutes au Parlement européen. Et c'est pour ça qu'on commence avec eux. Le premier est François Alfonsi. François Alfonsi est corse. Il est de l'Alliance Libre et il est notre ami. Donc, rapidement, car le débat au Parlement européen va commencer dans quelques minutes. J'appartiens donc au groupe des Verts, Green Citra, Verts, Alliance Libre Européenne. Et nous sommes évidemment solidaires du peuple arménien qui se bat dans le Haut-Karabakh pour deux valeurs essentielles, et le respect de son identité et le respect de sa liberté. La liberté des peuples, c'est le bien le plus précieux. Et aujourd'hui, l'agression que l'Azerbaïdjan développe avec son allié turc est une agression qui menace la paix dans cette partie du monde, qui menace la paix aux portes de l'Europe et qui nous oblige à avoir des réactions. L'Europe a le moyen de peser sur ce conflit et c'est pour ça que le débat que nous allons avoir au Parlement européen est particulièrement important. L'Europe peut prononcer des sanctions, peut prononcer un embargo contre l'Azerbaïdjan, des sanctions contre la Turquie et c'est efficace. On l'a vu récemment quand les sanctions européennes ont permis de libérer les eaux territoriales de la Grèce et de Chypre des navires turcs qui les avaient envahis. Donc l'Europe a des moyens, elle est capable d'arrêter cette guerre, d'aider le peuple arménien à conserver sa liberté et sa démocratie, et nous nous battrons pour cela, nombreux au Parlement européen, et j'espère au niveau de tous les gouvernements européens. Merci. Merci monsieur. Vive la Corse, vive la France, vive l'Europe. François Alfonsi n'est pas venu seul. He didn't come alone. He came with Mr. Van Dalen. Van Dalen is of the Christian Democratic Group, the EPP, and he is from Holland. Good morning, my friends. I stand with the Armenian people. Behind the wall. Erdogan. The European Union must stop Erdogan. Stop the Azerbaijan aggression. So no more talking in those buildings here. But action. Action! Boycott Turkey.
member. Because you have suffered for so long in your history. We all know about the genocide. And we all know about the aggression of Turkey still going on. So I'm your friend and I stand with you today in the European Parliament. God bless the Armenian people. Merci. Hayastan! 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 Chers amis, in the name of the Armenian community of Belgium, in the name of the Federation of Armenian Organizations in the Netherlands, in the name of the Comité de coordination des organisations arméniennes de France, in the name of the Armenians of Europe, welcome to Brussels! Marie Kalous, Bruxelles! You have come from Spain, from France, from Italy, from Germany, from the Netherlands, from Luxembourg, and from the rest of Europe. We are here to send a message. We are here because Azerbaijan and Turkey have Sparta. We are here in solidarity with Armenians all over the world. We are here because we believe in civilization. We are here because we believe in peace. We are here because we will never give up to the barbarians. We are here together, and we are here together with many, many friends today. Monsieur Alfonsi, whom I thank, and Monsieur Van Dalen, who have to return to the parliament, and with the friends from the Yazidi communities, from the Chaldean communities, communities, from the Assyrian communities. From the Jewish community. And from, of course, from Belgium and from every other country in Europe. I call Karen Tadevosyan to My friends, I'm going out to the parliament to defend the Armenian people. Stefan! Hayastan! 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 Հարգելի հայրենակիցներ, անցած 5 շաբթի օրը մենք այստեղ դատապարտեցինք եվրոպական կառույցներին, իսկ այսօր մենք նրանց մեղադրելու ենք։
որը իրենց կհասյագրեն հիմա երեք լեզուներով, սկզբից Վիկտոր Աթավիթյանը այն կկարդա անգլերեն եւ ֆրանսերեն, եւ ես ձեզ հետ միասին կկարդամ հայերեն եւ ամեն անգամ բոլորս կգոռանք, որ մենք նրանց մեղադրում ենք։ Nous accusons l'Europe de rester sourde et muette après l'agression de l'Azerbaïdjan contre le Nagorno-Karabakh depuis 10 jours déjà. Nous accusons l'Europe de rester sourde et muette après l'implication de la Turquie dans ce conflit pour arriver à ses fins géopolitiques. Que les Arméniens alertent d'un génocide et de le début de cette guerre. Nous accusons l'Europe de rester sourde alors que des bombardements intentionnels de civils qui n'ont pas demandé cette guerre ont lieu depuis 10 jours et que déjà nous avons 7 morts. Nous accusons l'Europe alors que des bombardements d'une ville en Arménie, pays qui ne participe pas directement à la guerre, ont lieu. Nous accusons l'Europe après l'utilisation d'armes non conventionnelles, comme les bombes à fragmentation, dont l'utilisation même est un crime de guerre. Nous accusons l'Europe après que la Turquie a recruté et transporté des djihadistes en Syrie vers l'Azerbaïdjan pour combattre des Arméniens, comme le président Macron l'a confirmé. Nous accusons l'Europe alors qu'Israël vend des armes aux Azéris, sachant qu'elles seront utilisées contre des civils. Nous accusons l'Europe alors que les minorités en Azerbaïdjan... Nous accusons l'Europe alors que des minorités azerbaïdjanaises sont envoyées au front, en première ligne, sous la pression des officiers azéris. Nous accusons l'Europe alors qu'ils ont utilisé leur propre population comme bouclier humain, plaçant leurs artilleries au milieu de leur village ou de leur ville, comme à Ganja. Et finalement, l'Europe reste silencieuse alors que cette guerre éclate en pleine pandémie. I will now say these motives for this demonstration in English. We accuse Europe of staying silent after the aggression of Azerbaijan against Nagorno-Karabakh already more than 10 days ago. We accuse Europe after Turkey took part in the conflict to serve its own imperial and geopolitical aims. We accuse Europe after Armenians warned that this war had genocidal aims. We accuse Europe after the intentional bombing of civilians who have nothing to do with this, with 16 dead already. We accuse Europe after the bombing of a town in Armenia proper. We accuse Europe after the use of non-conventional weapons, such as cluster bombs, which is a war crime. We accuse Europe We accuse Europe after Turkey recruited jihadis from Syria. We accuse Europe after Turkey recruited jihadis from Syria to Azerbaijan to fight the Armenians, as President Macron has already confirmed. We accuse Europe
after Israel sold weapons to the Azeris, knowing full well that they would be used against civilians. We accuse Europe after foreign journalists have been targeted in the middle of a city while they were doing their job. We accuse Europe of staying silent after they have used their own populations as human shields by placing them by placing the artillery near settlements, near towns and villages. And finally, we accuse Europe of staying silent after this war was started in the middle of the pandemic. Մենք այսօր բոլոր հայ ազգի անունից մեղադրում ենք եվրոպական կառույցներին արդեն այսօր շարունակվող ադրբեջանական ագրեսիային լուր ու հավեր մնալու համար մենք նրան մեղադրում ենք։ Թուրքիան ներգրաված է այս հակամարտությանը իր աշխարհագրական նպատակներին հասնելու համար Եվրոպան մնում է կուր եւ համեր մենք նրան մեղադրում ենք Երկարատև ժամանակ է որ հայրս զգուշացնում են որ այս պատերազմի իրական նպատակը ցեղասպանությունն է Եվրոպան մնում է խուլ մենք նրան մեղադրում ենք Բոլորը ռմբակոծվում են խաղաղ բնակչությունը ովքեր քաղաքացիներ ովքեր չեն ցանկանում այս պատերազմը երեկվա տվյալներով կարծեմ ունեինք արդեն 16 զոհ Եվրոպան մնում է համեր մենք նրան մեղադրում ենք Թշնամիները նաև ռմբակոծում են հայկական քաղաքները փորձելով նրան ներքաշել այս կոնֆլիկտի մեջ արգելված է բոլոր միջազգային կանոններով Եվրոպան դարձյալ մնում է խուլ ու համեր մենք նրան մեղադրում ենք Ունենք փաստեր որ նրանք օգտագործվել են արգելված զենքեր ինչպիսիք են կասետային ռումբերը որոնց մեր օգտագործումն արդեն ռազմական հանցագործություն է համարվում Եվրոպան կույր է մենք նրան մեղադրում ենք Բոլորը արդեն գիտեն որ Թուրքիան հավաքագրում է ջիհադիստներին Սիրիայից եւ Լիբիայից եւ տեղափոխում է Ադրբեջան հայերի դեմ կռվելու համար Փաստ որ հաստատեց նաև նախագահ Մակրոնը Եվրոպան լուր է մենք նրան մեղադրում ենք Իսրայելը արդեն տևական ժամանակ է զենք է վաճառում ադրբեջանցիներին կամ բազմաթիվ փաստեր նրանք շատ լավ գիտեն որ դրանք օգտագործեն խաղաղ բնակիչների դեմ Եվրոպան կույր է մենք նրան մեղադրում ենք Այն դեպքում, երբ լրագրողները վիրավորվում են խաղաղ բնակավայրերում, ինչպես տեսանք Le Monde-ի ժուրնալիստներին, ռուսներին եւ հայերին, բոլոր միջազգային կառույցները լուր են, մենք նրանց մեղադրում ենք Ադրբեջանական փոքրամասնությունները ճշմարտակ ուղարկվում են ռազմաճակատ առաջիկից Եվ Եվրոպան տեսնելով լավ իմանալով դա եւս մեկ անգամ մնում է լուր մենք նրանց մեղադրում ենք Եվ վերջապես ինչպես այս պատերազմը այնպես էլ հուլիսյան դեպքերի ժամանակ նրանք հաշվի չառան միջազգային բոլոր կազմակերպությունների հորդորը զինադադար կնքելու համավարակի ժամանակ Բոլորը գիտեն, դուք բոլոր գիտեք ինչ ծանր վիճակ է այդ հանցով Եվրոպայում ամեն վարկյան խոսում են, բայց այնտեղ չեն նայում, նրանք կույր են, մենք նրանց մեղադրում ենք, մեղադրում ենք,
բոլորի զայրութատե սահմաններ չի ճանաչում։ Ահա ամենակարևոր շենքերից մեկը Եվրոխորհրդարանը, որից մենք սպասում ենք շատ կոնկրետ քայլեր։ Առայժմ նրանք չեն անում այն, ինչ որ կարող են։ Ես կուզենայի բոլորս միասին ինչքան ուժ ունենք, բոլոր հայրի փոխարեն բղավեինք մեկ բառ, գետ բառ, հայերեն, ամոթ բառը, որ լսեն իրենց պատուհանների հետևից, իրար հարցրին ինչ է նշանակում դա, եւ էլ երբեք չմոռանան։ Խնդրում եմ բոլորս միասին։ Շնորհակալություն։ Ալո։ Բարի լույս բոլորիդ։ Սիրելի բարեկամներ, խնդրում եմ ձեզ, այս օրերին Արցախի և Հայաստանի պաշտպանության համար և այս վերջին 30 տարիների ընթացքին իրենց անմեղ կամքերը զոհած և նահատակած բոլոր զինվորների, քաղաքացիական բնակիչների համար պահպանենք մեկ րոպե լռություն։ Je vous invite d'observer une minute de silence à la mémoire de tous les victimes ces 30 dernières années, militaires et civils, qui ont donné leur vie pour la liberté, pour la dignité, pour l'indépendance de l'Arménie et d'Artsakh. Մեկ րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը։ Observons une minute de silence, s'il vous plaît. Շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Սիրելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, Եվրոպայում ծառայող հայաստանյաց առաքելական եկեղեցվո բոլոր սպասավորների անունից ասում ենք, բարի լույս Եվրոպա, թող քո լույսը միշտ լինի բարի։ Այսօր քո սիրտը բաբախում է հայերեն, քո աչքերը տեսնում են հայերեն, ականջները հնչում են հայերեն, քո ժողովուրդը խոսում է նաև հայերեն։ Այսօր Եվրոպան նաև Հայաստան է, Հայաստանը նաև Եվրոպա։ Այո, այս առավոտ աշխարհի ավելի քան 10 միլիոն հայեր քեզ են նայում և լսում։ Եվրոպա, Եվրոպա, դու նաև ամեն հայի հոգում ես և սրտում։ Այս առավոտ Եվրոպայի մեջ ապրող միլիոնավոր հայեր և իրենց ազնիվ եվրոպացի բարեկամներ սպասում են, որ դու լինես Եվրոպա, նրանց բարի հույսերի և արդար սպասումների
բարձրության վրա։ Իսկ մենք հոգևորականներ, հայ հոգևորականներ, ամենուր միացած մեր հին ու դարավոր, նաև հրաշալի պատմություն և համամարտկային բազում արժեքներ ստեղծած ժողովրդին, լսելով նաև իր միլիոնավոր և տարբեր ժամանակների նահատակած հոգու և խղճի ձայնը դիմում ենք քեզ ու աշխարհի բոլոր կրոնապետներին ու զանազան հավատալիքների ծառաներին ու սպասավորներին, դիմում ենք, որպեսզի դատապարտեն Ադրբեջանի և Թուրքիո ագրեսիան ընդդեմ Արցախի և Հայաստանի Հանրապետության խաղաղ բնակչության։ Աշխարհ, Եվրոպա, բավական է լռես, խոսքով թե գործով, դու հասկացել ես և հասկանում ես, որ Էրդողանն ու Ալիևը համամարտկային վտանգներ են և մեծ հանցագործներ մարդկության ցեղին։ Նրանց և իրենց վարչակարգերը պետք է դնել պատասխանատվության առջև և դատել նրանց որպես հանցագործներ ընդդեմ համայն մարդկության։ Հրավիրում ենք, որ բոլորս միասին աղոթենք, մտածենք և գործենք համայն աշխարհի տևական խաղաղության համար։ Մարտարարածը ստեղծված է խաղաղություն և սեր ապրելու համար, ոչ թե թշնամանք և ատելություն սերմանելու և ոչ էլ մարդկային կյանքն ու աշխարհը կործանելու։ Աշխարհ, Եվրոպա, վստահ եղեք, որ հազարամյակների պատմություն ունեցող մեր հին, բայց նաև քրիստոնյա ժողովուրդը միասնական Երևանն ու Ստեփանակերտը դարձնելու են խաղաղության մայրաքաղաքներ։ Աշխարհի խաղաղության աղավնիները միշտ ծավառնելու են հայոց երկնքում և իրենց սերը տանելու և սերմանելու են հինգ մայրցամաքներին համայն մարդկության։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Սիրելի բարեկամներ, մեր հայրենիքի, Արցախի և մեր զինվորների անվտանգության, քաջության համար և մեր բարի իրձերի հաղթանակի համար ես կուզեմ, որ բոլորս միասին հավաքական հայրմեր ասենք և փոքրիկ աղոթք կրենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Ասենք միասին. Հայր մեր, որ երկինս ես, սուրբ գերիցի անուն քո, և ես սեր արքայություն քո, և իցին կամ քո, որպես երկինս և երկրի, ըսած մեր անապազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողունք մերոց պարտաբանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պրկյազ մեզի չարեն, սիքո է արկայություն և զորություն և պարկ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սելի բարեկամներ, այսօր մեզ միացած են Հոլանդայեն, Ամստերդամեն և Ալմելոյեն հայ հոգևորականներ, մեր կողքին է նաև հայր Մուսան, ուրեմն քալդեական եկեղեցուց, միասին մենք պիտի աղոթենք աշխարհի խաղաղության համար։ Կողջունեմ հայր Տարոնին և հայր Մաշտոցին այսօր մեզ միանալու համար։ Կեցեն նաև Հոլանդայի հայությունը։
բարության արարողներ, այնպես, ինչպես որ դու ես ցանկանում։ Այնտեղ, ուր որ կա ատելություն, ստեղծենք սեր և հարգանք։ Այնտեղ, որ կա մեղք ու հանցանք, ստեղծենք բարություն և ներողամտություն։ Այնտեղ, որ կա անհամաձայնություն ու անհասկացողություն, ստեղծենք սեր և միություն։ Այնտեղ, որ կա սխալ, փնտրենք և գտնենք ճշմարտություն։ Այնտեղ, որ կա կասկածանք և հուսահատություն, ստեղծենք հավատ և հույս։ Այնտեղ, որ կա ատելություն, ստեղծենք սեր, եղբայրություն և բարեկամություն։ Այնտեղ, որ կա խավար է, վարենք լույսը, հույսի ու քո սիրով։ Այնտեղ, որ կան վիշտ ու տխրություն, այն վերածենք շպտի, ուրախության ու երջանկության։ Տեր Աստված, եղիր մեզ այսօր և եղիր մեզ հետ այսօր, վաղը և հավիտյան։ Պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս ասված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, ժողովուրդս Հայաստանյաց և ժողովուրդս Արցախ աշխարհի և իսկյուրս աշխարհի, ընդհովանյալ սուրբ և պատվական Խաչիկոյի խաղաղությամբ։ Տեր, փրկե ամենուս, հերևելիք և աներևույթ թշնամյաց, պարգևյա բոլորիս, առողջություն, ուժ, կորով, քաջություն և համարձակություն և իմաստություն, պարգևյա նաև առողջություն, հոգվո, սրտի և մտքի, այո, ընդհովանյալ սուրբ և պատվական Խաչիկոյի խաղաղությամբ։ Եվ հաջողյա բոլոր մեր գործերը, ազգային, հայրենասիրական և աստվածահաճո բոլոր գործերը, այսօր, վաղը և ընդմիշտ հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված եղիր մեզ հետ և քո քրիստոնյային ժողովրդի հետ։ Seigneur, fais de nous des instruments de votre paix. Là où est la haine, que nous mettions l'amour. Là où est l'offense, que nous mettions pardon. Là où est la discorde, que nous mettions l'union. Là où est l'erreur, que nous mettions la vérité. Là où est le doute, que nous mettions la foi. Là où est le désespoir, que nous mettions l'espérance. Là où sont les ténèbres, que nous mettions la lumière. Et là où est la tristesse, que nous mettions la joie et le bonheur. Joie et bonheur au peuple arménien et d'Artsakh. Ketze Hayastan, Ketze Artsakh, Shmerakalutzun. Սիրելի բանականներ, այսօր մեզ հետ է Կալդիակ եկեղեցվո ներկայացուցիչ հոգեշնորհ Մուսա Յարամիսը, նա ոչ միայն այսօր միշտ մեզ հետ է և խոսք պիտի առներ։ Chers amis, au nom de vous, je voudrais saluer la présence parmi nous, révérend Père Moussa Yaramis, représentant de l'Église chaldéenne. Il est aujourd'hui avec nous, il a été, je pense qu'il sera toujours avec nous. Écoutons ce message. Je suis vraiment fier d'être ici, fier d'être avec vous, car tous ensemble vous donnez et nous donnons un message à ceux qui se lèvent par l'épée, périra par l'épée. Et ici, aujourd'hui,
pour vous montrer que vous n'êtes pas pour la guerre, mais vous êtes pour la paix. Et ça, c'est la grande différence entre nous et les autres. Nous sommes ici pour condamner avec force cette guerre injuste, cette trahison par les instances internationales, cette guerre injuste et inégale, car ce n'est pas un pays contre un autre pays, mais c'est plusieurs pays contre un seul pays, l'Arménie. Nous sommes ici pour condamner les violences contre les innocents, contre toutes les ingérences des nations qui ne cherchent pas la paix, mais qui cherchent la guerre, et par-dessus tout, qu'ils utilisent des mercenaires et surtout des terroristes contre un peuple qui vit sur son terre et qui vit dans son propre pays. Ici, en ce moment où le monde a besoin davantage de la solidarité et la fraternité universelle, comme le pape a écrit dans son encyclique Fratelli Tutti, aujourd'hui, plutôt que d'être tous frères, certains veulent être ennemis de tous. Nous, et ici devant les instances européennes, et je voudrais leur dire, que signifie aujourd'hui pour vous la démocratie, la liberté, la justice, l'unité? Tous ces mots ont été dénaturés complètement et déformés et utilisés comme des instruments de domination, comme des titres privés de contenu pouvant servir à justifier n'importe quelle action. Aujourd'hui, aucun État national isolé n'est en mesure d'assurer le bien commun de sa population. Alors nous qui sommes ici, je pense que nous devons absolument faire entendre notre voix pour dire que nous qui sommes ici, nous sommes pour la paix et surtout la liberté pour le peuple arménien et pour l'Arménie dans sa totalité et non pas pour une petite parcelle. Lorsque une politique donnée sème la haine ou la peur envers d'autres nations au nom du bien d'un pays, il faut s'alarmer, réagir à temps et à changer immédiatement de camp. Et nous sommes ici pour aider l'Europe à ne plus fermer les yeux et qu'ils ne vendent plus ni l'Europe, ni les Américains, ni les Russes, qu'ils ne vendent plus leur âme au diable pour des intérêts économiques ou stratégiques, car ce n'est pas cela qui les sauvera. Nous sommes aujourd'hui devant ces institutions européennes et internationales, vraiment, de tout cœur, demandons-leur surtout qu'ils ouvrent un peu leur conscience humaine, s'ils en ont encore un peu, qu'ils ouvrent un peu leur cœur pour qu'ils puissent écouter, qu'ils puissent ouvrir un peu leurs yeux pour voir la souffrance de tout un peuple. La bonne politique, ce n'est pas de faire la guerre, la bonne politique, c'est de chercher ensemble, dans l'acceptation de la différence, de construire un monde meilleur tous ensemble. Mais s'ils sont incapables, ils auront aussi une réponse en conséquence. Je suis fier et je resterai, comme disait Père Zadik, je suis avec vous, avec ma communauté, avec notre peuple assyro-chaldéen. Nous sommes avec vous, nous resterons avec vous, comme nous avons été dans le génocide, par le sang, nous avons été ensemble. Aujourd'hui, on sera ensemble. Demain, nous serons ensemble, dans la mort et dans la vie, et nous préférons toujours la vie. Հայր Մուսայարամիսի, ինչպես նաև շնորհակալություն Քալդեեն համայնքին։ Merci au révérend Père Yaramis, merci aussi à la communauté chaldéenne tout entière. Mariam Karapetyan.
ծանոթ ես աշնակ գյուղին, ուր ծիրանն է հասնում ջուրին, ուր կտրին չիլն է քաղցրանում, ուր հոտը սարն է բարձրանում, ուր փեշիր տակարագածի, տան կտուրին նստած հացի, ձայն են տալիս իրար հերթով և գյուղամեջ գալիս խմբով, աղջիկները կարմիր հագած, տղաները փուշի կապած, երբ զուրն են իր ձայնը զլում, դափի բերնից խոսքը խլում, աշնակ գյուղից հյուր էր կանչում, շղարշիկին ու աղաքչում, կատնաղփյուրին, դավթաշենին, իրին դին ու սասնաշենին, թե հերիք է հնձենք վարենք, եկեք սասնապարը բարենք, թող սասունն իր պարը բարի, բայց դու դեռ մի ծափահարի, այլ հասկացիր, թե այս պարով, մեր տանդոկից գրող տալով, մեկ գաղթելով սար ու քարով, մեկ խնդալով ու տաս լալով, սասունը քեզ ինչ է ասում, հեյ վաղ, աշնակ տեսած լավ, թե տեսնեիր մի օր սասուն, սասնա սարեր մեջ ամպերում, սասնա ջրեր մեջ վիհերում, ամեն սարին մի վանքուբերդ, ամեն ջրին ջաղացի հերդ, ամեն քարից ջուր էր գալիս, աչքնուր թեքվեր դուր էր գալիս, երկնոց իջնում էր մանանա, ինչ մանանա, լավ մահանա, որ սասունցի հարս ու աղջիկ, դաշտ իջնեին խունջիկ մունջիկ, գասպայի տեղնաս քավեին, հոտախ տղի սիրտ դաղեին, որ հայրական հին տան կողքին, անտարի մեջ ջայրի ճեղքին, մի նոր գողտիկ ավելանար, մի խորոտիկ հարս մայրանար, նոր օրորոզ գնար ու գար, բարին լիներ, չարը չկար, հեյ վաղ, մշոսր սուր հող էր, դե քար մաղի, որ հող դարնա, հեյ վաղ սասնա զուլա ջրեր, դե ձյոն հալի, որ ջուր դարնա, հեյ աշնակա չոր ուղրեր, աշնակն ինչպես սասուն դարնա, եկան դրին քարը քարին, դուշմանն եկավ խառնեց իրար, ողջ ու մերել ջոկ ջոկ արին, դուշմանն եկավ խառնեց իրար, և երբ տեսան էլ չարորդին մոտ չի գալիս, և երբ տեսան էլ վարոտի հոտ չի գալիս, և երբ տեսան էլ չի թափվում հողին արյուն, և երբ տեսան եկավ աշուն, եկավ գարուն, առանց ահի կոտորացի, բաց արեցին սուպրեն հացի, զուրդնեն խոսեց բերանացի, և արագած լերան գոքին, զարդնեց կրկին սասնավոքին, և սասունը նորից սպարեց, ոտքը զարկեց, ձերքով արեց, և նույն զուրդնան, որ հնչում էր հին տամբակում, հնչեց հիմա ամեն գյուղում ու քաղաքում, իսկ դհոլը, որ քարեր էր պոկում սարից, ծափեր պոկեց ամեն ազգից ու աշխարից, բարեց սասունն ու ողջ աշխարհը հիացավ, բարեց սասունն ու ողջ աշխարհը հասկացավ, որ պար չէ սա, այլ մի ազգի քաջ պատմություն, ուր պարտությունն անգամ ունի հպարտություն, և չի հաղթի ոչինչ այն հին ժողովրդին, որ այս ջանքով և այս կամքով պարել գիտի, հասկացան ու ասին ուր ողջ աշխարհի հալալ է քեզ սասուն, բարիր, բարիր, դու դեռ երազ ունես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, բարիր, գասպան դեռ քո ձեռքին է կարոտում, սասնա հողը վար ու հերքի է կարոտում, բարիր, մինչև ողջ հայրին դու անբարես և այս պարը մասիս լերան լնջի պարես։ Այո, ժողովուրդ, այն ասկը, որ ասպիսի սավակ ունի, ոչ մեկը չի կարող հաղթել ասկին։ Հաղթելու ենք! Հաղթելու ենք! Հաղթելու ենք!
Սիրելի բարեկամներ, մեր հայրենիքների հզորության համար հիմա բոլորին հրավիրում եմ, որ միասին երգենք Հայաստանի հիմնը քաջությամբ, լավ հույսերով և մեր ազնիվ երազանքներով։ Մի քանի րոպե համբերություն, տեխնիկական պատճառներով հանգստացեք, ես կարծում եմ այս երեկո այսօր ծայրը չի երևում, մի քանի հազար ենք, շնորհակալություն Եվրոպայի հայեր այստեղ լինելու համար։ Ես աստեղ հազարավոր մարդ չեմ դնում եմ հազարավոր հայոց բանակի զինվոր։ Ճիշտ եմ ժողովուրդ։ Ամեն մի հայ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության կամավոր զինվոր է։ Նաև մարդ քաղաքացի Հայաստանի, Արցախի և Եվրոպայի։ Հայաստան, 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 Հայաստան,
բարեկամներ, սիրելի բարեկամներ, սիրելի ընկերներ, chers amis, dear friends, France is with us today. I have the great honor to present the representative of the French-Armenian organizations, the CCAF, Nadia Gorzunian. Mesdames et messieurs les députés, chers amis, Sireli Parigamner. Aujourd'hui, les Arméniens du monde entier sont unis, en France aussi. Toutes les associations arméniennes de France, unies au sein du CCAF, agissent jour et nuit pour alerter et mobiliser nos compatriotes, nos dirigeants et nos médias de la nécessité d'agir, de prendre position et de dénoncer l'Azerbaïdjan. Cela fait 10 jours que durent les attaques contre le Haut-Karabakh. 10 jours que les soldats arméniens endurent des bombes, des missiles et des tirs. 10 jours que les civils vivent sous les bombes, dans les caves et les abris. Mais cela fait aussi 10 jours que les Arméniens du monde entier sont mobilisés sur le front en Artsakh pour défendre la vie des leurs, à l'arrière pour les soutenir de toute leur force et dans le monde entier pour alerter le monde à ses responsabilités, ses obligations et ses intérêts. La haine, la guerre, les crimes de guerre, les crimes contre l'humanité, l'Europe a créé des institutions pour cela. L'OSCE, le Conseil de l'Europe, l'Union européenne. Relisons ces traités. L'Europe est, paraît-il, résolue à mettre en œuvre une politique étrangère et de sécurité commune afin de promouvoir la paix, la sécurité et le progrès en Europe. Europe, réveille-toi, nous y sommes. Le moment est venu d'agir. Ce moment de vérité que nous attendions. Tout cet argent investi, tous ces efforts patients, la vérité qui justifiera ces décennies de patiente construction européenne est arrivée. En 1994, alors que s'embrasaient la Yougoslavie et le Karabakh, le président de la Commission européenne, Jacques Santer, déclarait que le moment européen est venu. Mais l'Europe a regardé sans rien faire la Yougoslavie se consumer. Quant au Caucase, elle ne prêtait pas même attention à ses activités. Elle a raté son moment. Aujourd'hui, en 2020, l'Europe a une nouvelle chance de se montrer fidèle à ses valeurs et à ses traités. Mesdames et messieurs les députés, je suis fière de pouvoir dire que le pays de Charles Aznavour, de Patrick Devedjian et de bien d'autres montre la voie au reste du monde. La semaine dernière, le président Macron a dénoncé l'attaque sur l'Artsakh. Il a confirmé et dénoncé aussi l'implication de djihadistes de Syrie dans cette guerre. Et il a dénoncé l'implication de la Turquie aux côtés de l'Azerbaïdjan. 173 personnalités politiques de tous bords ont signé une pétition appelant à ce que cessent ces attaques contre le Karabakh. Partout en France, les voix s'élèvent. Nous sommes heureux que la France ait montré la voie. Poursuivons ensemble notre travail. Mobilisons-nous jusqu'à ce que tous nos citoyens français, belges, néerlandais, espagnols, britanniques, luxembourgeois, toute l'Europe comprennent ce qui se passe dans le Caucase. Sans parler bien sûr de nos amis grecs et chypriotes qui sont avec nous. Notre diaspora, chers amis, c'est notre force. Nous poursuivrons notre mobilisation jusqu'à ce que l'Europe dénonce cette guerre. Nous poursuivrons jusqu'à ce qu'elle sanctionne les dictateurs de Bakou et Ankara. Nous poursuivrons jusqu'à ce que la guerre cesse. Շնորհակալություն Նադիա Գորտունյանին, շնորհակալություն CCFI, Comité de coordination des associations arméniennes de France et tous les Arméniens de France.
Vive la France, grande amie de l'Arménie. Chers amis, les Arméniens partout dans le monde ont beaucoup d'amis. Ils ont des amis aussi parmi les peuples, dans tous les continents. Les peuples qui ont connu la violence, qui ont connu l'horreur, qui ont connu le génocide. Je vous présente un représentant du peuple Tutsi, Théo Mazina. Chers amis, chers Arméniens, bonjour. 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 Je suis content d'être avec vous maintenant, de venir vous soutenir pour vous exprimer ce que je ressens concernant cette méchante guerre qui prévaut en Arménie, le berceau même du peuple arménien. C'est avec désolation, consternation et révolte que j'essaie de suivre cette actualité. Mais c'est aussi avec solidarité et détermination que je me tiens devant vous pour vous apporter mon soutien en tant que Tutsi qui a connu les mêmes atrocités, qui a connu le génocide. L'heure n'est pas au sentiment, l'heure n'est pas à l'émotion, mais l'heure est à l'action. Je condamne avec ma dernière énergie ce qui se passe actuellement en Arménie, où des milliers d'innocents sont en train d'être bombardés, sont en train de périr sous les bombardements de l'armée azerbaïdjanaise. Encore une fois, l'Arménie est attaquée. Le peuple arménien, encore une fois, est martyrisé. Ce peuple qui a connu le pire des atrocités, voilà maintenant plus d'un siècle, il est encore victime d'une agression. Qui est-ce qui soutient cette guerre? On le connaît. Ne tournons pas autour du pot et que le lion n'enregistre pas. Le bourreau est toujours le même. Le scénario est presque le même. Les accusations sont les mêmes. Les attaquants affirment qu'ils ont répondu aux incursions de l'autre côté. Eh oui, le slogan est connu, l'accusation à miroir. Il paraît que celui qui veut noyer son chien l'accuse d'avoir la rage. Et le plus jamais dans tout ça. Et le plus jamais qu'on nous a promis, voilà des années, il est où dans tout ça? Franchement, cette guerre me déchire le cœur. Elle me fait bouillir de colère. Elle me rappelle le vécu traumatique que moi-même j'ai subi. Toujours sous la couverture d'une bête guerre. Des accusations à dormir debout. De telles atrocités commises actuellement sur le peuple déjà éprouvé, victime d'un des plus grands génocides qu'a connu l'humanité. Elle réveille en moi un sentiment de colère et de révolte. Surtout quand elle est soutenue par le bourreau d'hier. Quand va-t-on laisser les survivants de ces actes barbares se reposer en paix? Jusqu'à quand les bourreaux vont-ils continuer à remuer le couteau dans la plaie? Une plaie qui avait de la peine, qui commençait à se cicatriser. Je parle ici d'au moins la reconnaissance de son génocide en question. Nous savions que le XXe siècle avait été un siècle maudit, qu'il a emporté des millions et des millions
d'Arméniens qui a emporté plus d'un million de Tutsis. Mais nous espérions qu'au moins le XXIe siècle allait être meilleur, qu'elle nous permettra de penser nos plaies, de nous reconstruire. Hélas, non. Ce sont des vains espoirs quand on voit ce qui se passe aujourd'hui. Mais où sont passés ces donneurs de leçons de paix et de démocratie? Où sont passés ces défenseurs de droits humains? Il est temps que la communauté internationale réagisse véritablement et arrête son inaction. Cette communauté internationale dont fait partie la Belgique, l'Union européenne, l'OTAN, l'ONU, et j'en passe. Il faut qu'ils réagissent avant qu'il ne soit trop tard, comme d'habitude, si ce ne l'est déjà, ce n'était pas déjà. Il faut qu'ils prennent leurs responsabilités. Je vous l'assure, cette guerre n'est pas seulement une menace pour l'Arménie, elle risque d'être pour toute l'humanité, surtout si on regarde de près les acteurs impliqués là-dedans. Chers amis, chers frères et sœurs arméniens, je ne voudrais pas terminer sans vous réitérer mon soutien et je ne doute pas une minute que ce soit celui des autres Tutsis rescapés du génocide. Nous restons à vos côtés dans ce combat pour la survie, ce combat qui est aussi un combat pour la vérité. Je suis convaincu que la volonté de vivre qui nous anime, malgré ce qui nous est arrivé et ce qui nous arrive maintenant, la détermination à lutter contre toute haine, d'où qu'elle vienne, eh bien, elle sera l'arme redoutable pour gagner cette guerre. Et croyez-moi, la vérité va triompher, la paix va triompher, et elle va gagner, elle doit gagner. Nous sommes là, vous êtes là, je vous remercie. Merci, Deo Mazina. Chers amis, des gens comme Deo Mazina, tous nos amis dans les communautés représentent l'espoir. Quand nous aurons fait l'alliance contre l'horreur, contre l'injustice, nous gagnerons. Սիրելի ժողովուրդ, հրավիրում եմ Տիկին Գայլե Աբրահամյանը, որ արտասան է մեր համար։ Մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում անգլերեն տարբերակով։ We are few, but we are called Armenians. We do not put ourselves above anyone. Simply, we also admit that only we have Mount Ararat. And that it is right here on the clear 7 that the sky can make its exact duplicate. Simply David had indeed fought right here. Simply night was written right here. Simply, we know how to build from the rock a monastery, how to make fish from stone, how to make men from clay, to learn to become the student of the beautiful, the kind, the noble, and the good. We are few, but we are called Armenians!
And when we were forced to leave our own land, wherever we reached, wherever we went, everywhere we left a terrible trace. We have joined efforts for everyone, always. We plowed everywhere. We built bridges. We brought torches. We plowed everywhere, and we brought full crops. In other words, we defended them from spiritual coldness. Everywhere we left our eyes reflection, a piece of our soul, and a sacrament of the heart itself. We are few, yes, truly, but we are Armenians. And by being few, we did not succumb, because it is better to be few than to be masters by being many. Because it is better to be few than to control life by being many. Because it is better to be few than to be swindlers. We are few, yes, but we are Armenians! We know how to trust in the foresight and how to lend a helping hand to our friends, how to repay goodness which was done to us by compensation for each one by 10. And the benefit of being just in the sun, we fought with our lives, not only with our hands. And if they desire to rule us with force, we know how to smoke and how to quench their fire. And if it is needed to disperse darkness, we can turn into ashes like burning candles. And we know as well how to make love will last. And we do this always by respecting others. See, we do not put ourselves above anyone, but we know ourselves. We are called Armenians! And why should we be proud about that? We shall be and become many. Together, Miasin, we are! We shall be and become many. Menkank, Kalinenk, Yeter Kushananant, Yetzerayaskana, Hoskana Katrina. Ժողովուրդ խնդրում եմ ոստիկանի խնդրանքը, երկու բլոկ պետք է անենք, ժողովուրդը շատ է խնդրում եմ քրոսով, փորձենք երկու բլոկ անենք, 4-5 կարողի մի 2-3 մետր ազատ թողենք, նորին 4-5 կարողի, ժողովուրդ ջան խնդրում եմ, եթե չանենք, կայացնելու եմ մեր ցույցը այսօր, խնդրում եմ ժողովուրդ ջան, փորձեք 2-3 մետր ազատ թողեք, նորից մի երկրորդ բլոկ, հետո երրորդ բլոկը, որ մեր ցույցը շարունակի մինչև շաբաթ 11. Չենք կարող շարունակել ցույցը, եթե Վենիդեմը չազատվի։ Խնդրում եմ բոլորը երկու քայլ հետ գնացեք։ Ես մեզ շատ եմ խնդրում, որ մի բան ասում են արեք, որովհետև մենք պարտավոր ենք լսել օրենքները։ Շատ շնորհակալություն բոլորին։ Dear friends, we have the pleasure of introducing a member of the European Parliament, Mr. Kostas Mavridis. Kostas Mavridis is chair
of the Mediterranean Committee in the Parliament, in the European Parliament. He is from Cyprus. He is Mr. Mavridis is a social democrat and he is our friend. Good morning, everyone. Kalimera. We are all Armenians. We are all Armenians because we are on the side of civilization. I don't want to take a lot of time, but please allow me to say just a few points. The European Union, and particularly the European Parliament, must take sides on disputed facts. The Organization for the Security and Cooperation in Europe has proposed a mechanism that would allow to detect who violates the ceasefire. Armenia has agreed to accept its implementation, while Azerbaijan to this day rejects it. And I think that point in itself makes it very clear who is the aggressor and who is for peace. One more point. We don't know who is the war hungry, who is the one who incites war not only in Europe, not only in the Mediterranean, but also now in the Artsakh Nagorno-Karabakh. And we know who is the criminal. He has a name. He is the Islamist fascist of modern times, and that is Erdogan. If we remain silent, the Islamofascist imperialistic powers would take over once again, just like what happened during the 1930s when the Europeans follow, unfortunately, the appeasement policy. I will finish up with the point I started at the very beginning. We are all Armenians because we support the civilization against the criminal acts of any of the aggressors. Long live Armenia! Hayastan, Arta, Spur, Meg Baykar, Hayastan, Arta, Spur, Meg Baykar, Miyasi Jamur, Hayastan, Spur, Meg Baykar, Hayastan, Arta, Spur, Meg Baykar.
Սիրելի ընկերներ, հիմա ներկայացնում եմ երկու հայ մայրեր, Մարիա և Էմա։ Բարև ձեզ հարգելի բարեկամներ և ընկերներ։ Պարիս դրդված խոսքս ուզում եմ ուղղել աշխարհի կանանց և մայրերի։ Նախ և առաջ կուզենայի խորին շնորհակալություն հայտնել հայ մայրերին և խոնարհվեի ձեր առջև նման սերունդ դաստիարակելու համար։ Ես և Էման նմանապես մայրեր ենք։ Ես ունեմ մի աղջիկ, Էման ունի երկու աղջիկ։ Dear compatriots and friends, under current circumstances, I would like to address women and mothers in the world. First of all, I would like to express my deepest gratitude to Armenian mothers and bow down before them for bringing up such generation that we witness today. Maria is a mother as I am. She has one daughter and I have two. Je n'ose pas imaginer cette attente interminable en regardant l'écran d'un téléphone, en espérant un SMS, une nouvelle de son enfant. Je n'ose pas imaginer l'état d'une mère qui envoie son fils à la guerre. Je n'ose pas imaginer l'état d'une mère qui n'a pas de nouvelles de son enfant. Et comment imaginer l'état d'une mère à qui on a annoncé le décès de son enfant. Tout cela est inhumain, mais une réalité que les mères vivent tous les jours en Arménie et à Artsakh. I don't dare to imagine the interminable waits while looking at the screen of a mobile phone, hoping for a text message or news of one's child. I don't dare to imagine the state of a mother who sends her son to war. I don't dare to imagine the state of a mother who has no news of her son. And how should I imagine the state of a mother who is told about the death of her child? This is inhuman, but a reality that mothers live every day, both in Armenia and Artsakh. Une mère sait tout. Elle ressent tout. Elle est la confidente de ses enfants. Une femme et mère arménienne a toujours été décrite dans les épopées populaires arméniennes comme un symbole de foyer. C'est elle qui donnait la force à ses hommes. Elle était prête à donner sa vie pour ses enfants. On voit qu'aujourd'hui, rien n'a changé. A mother knows everything. She feels everything. She is her child's confidant. She is the one who gives strength to her man. An Armenian woman and mother have been always described in Armenian folklore epics as a symbol of hope. Mothers are the ones who give strength to their men. Mother is the one who is ready to give her life for her child.